Достаточно понятен фаворит. Արդեն հասկանալի է, թե ով է Երևանի ավականու ընտրությունների ֆավորիտը։ Ապրիլ-մայիսի իրադարձությունների էйֆորիան դեռ չի անցել։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի կարծիքով Երևանի ավականու արտահերտ ընտրությունների քարոզարշավը չափից դուրս քաղաքականացված է։ Սա կլինի ընտրություն ոչ թե քաղաքական ծրագրերի միջև, այլ քաղաքական ուժերի, վստահ է Իսկանդարյանը։ Случайно политизировали, то есть они, во-первых, жесткие. Կարոզարշավում նկատվում է բավականին կոշտ ռետորաբանություն։ Այն հաճախ հասնում է նրան, որ ընտրողներ ինձ սկսում են բաժանել տարբեր ճամբարների։ Այսպես անելու արտաքին պատճառներ կարծում եմ չկան, որովհետև չկան նաև վառ արտահայտված դիմակայություն կուսակցությունների եւ դաշինքների միջև։ Ընտրապայքարի թեման անցած շաբաթ շեղեց ադրբեջանական բանակի գնդակոծությունը Տավուշի գյուղերի ուղությամբ։ Քաղաքագետը լուրջ էսկալացիաներ չի կանխատեսում սահմանին։ Ըստ նրա, Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման հարցում նույնպես տեղաշարժեր հնարավոր չեն։ Սերիոզնե պերսպեկտիվը Կարծում եմ Արցախյան հարցի կարգավորման հեռանկարներ չկան սկսած 2011 թվականից։ Խոսքը Կազանյան բանակցությունների մասին է։ Նոր իշխանություններն այստեղ մեղավոր չեն։ Կողմերն այնքան հեռու են իրարից, որ խոսել կարգավորման մասին անիմաստ է։ Ադրբեջանի ու Հայաստանի արտգործնախարարների առաջիկա հանդիպումից մեծ սպասելիքներ չկան։ Իսկանդարյանի կարծիքով բանակցային օրակարգում Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները կլինեն ձևական։